Պարոն Շարմազանով, դատանի որոշումը, ինչպես եք գնահատում, եք տարուց ավելի Արմեն Աշոտյանը, որպես երկրի թիվ մեկ կոռուպցիոներ, փաստորեն կալանքի մեջ էր, հիմա էլ պիտի կալանավորումը շարունակի տնային ռեժիմում. Որքանով է օբյեկտիվ էս որոշումը և ինչու շարունակ մնալ կալանավորված ու մեխանգարում? Երեկ Արմենը շատ հստակ ներկայացրեց, ես համամիտ եմ նրա գնահատականների հետ. Իհարկե, կալանքը շարունակվելու է, բայց տնային պայմաններում, ընտանիքի հետ միասին։ Արմեն Աշոտյանը շարունակում է մնալ քաղաքական բանտարկյալ։ Այս գործը ոգից գլուխ ունեցել է քաղաքական դրդապատճառներ, ես դրա մասին և մենք բոլորս դրա մասին խոսել ենք, խոսում ենք, նույնիսկ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունն է դրա մասին խոսել ոչ մեկ անգամ։ Ոնց էր ասում Արմենը, երեկ Мелы ж но приятная. Има марука, бац хачели марука. Կմյանա իր ընտանիքին, իր երեխաներին, իր հայրիկի, իր քրոջ, իր եղբոր հետ կհանդիպի։ Կարևոր է։ Ավելի շատ դրական եմ համարում, քան բացասական։ Իսկ գլոբալ առումով այո, ընդդում եմ, որ եթե Հայաստանում լինի իրավական արդարադատություն, ուրեմն Արմեն Աշոտյանը պետք է այս գործով արդարացնի։ Նայք և դատախազը, և դատավորը անընդհատ խոսում էին կասկածները փարատելու մասին, ում կասկածները պիտի փարատվեն, որ նա ազատ արձակվի, դատախազի դատավորի, թե այլ մարդու։ Ինձ եք հարցնում։ Ձեզ եմ հարցնում, ձեզ։ Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանի, բայց քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ ինքն է ասել, որ ինքը իզմեր չունի, օրը 78 անգամ կարծիքա փոխում, տրամադրությունա փոխում, անկումը վերել կա ունենում տրամադրության, դժվար է կանխատեսել այդ մարդու գործողությունների մեջ տրամաբանություն կամ հետևողականություն։ Հետևողականություն կարող եմ կանխատեսել, որ ինքը հետևողականորեն մեր երկիրը տանում է դեպի գահավիժը։